Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը սահմանագոտու տարբեր ուղություններում անձնակազմի, զրահատեխնիկայի, հրետանային և գրակային այլ միջոցների կուտակումներ, ակտիվ տեղաշարժեր են իրականացնում, չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանի պաշտպանության նախարարությունը, արձագանքելով նախորդից Հայաստանի հասցեին հնչող Ադրբեջանի մեղադրանքներին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նաև հայտնում է, որ մարտի 30-ին Telegram-յան մի շարք ալիքներում տարածվել են զինված ուժերի շարքերը համալրած նորակոչի գվարորդների ուսումնական գործընթացի շրջանակում կատարած ավտոերթի լուսանկարները, փորձելով դրանք ներկայացնել որպես դեպի սահմաններ ուղված զորաշարժ, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Պաշտպանության նախարարությունը Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի երկայնքով վերջին շրջանի օպերատիվ իրավիճակը գնահատել է կայուն և սահմանի պահպանության համար լրացուցիչ միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտություն չի տեսնում։ Հայաստանում Եվրոպական Միության առաքելությունը հայտարարություն է տարածել, ընդգծելով, որ հայ-ադրբեջանական սահմանին արտարոց տեղաշարժեր չեն դիտարկվել։ Հայտարարությունում մասնավորապես ասվում է. «Դիտորդական առաքելությունը ամբողջ օրը բարեկություն է իրականացրել հայ-ադրբեջանական սահմանին, ամեն ինչ հանգիստ է եղել, արտարոց տեղաշարժեր չեն նկատվել»։ Վրաստանում և Հարավային Կովկասում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարնել արձագանքել է Հայաստանում Եվրամիության առաքելության գրառմանը Թվիտերյան իր միկրոբլոգում գրելով. «Հաճելի է ստանալ Հայաստանում Եվրամիության առաքելության հաստատումը, որ զինվորականների արտարոց տեղաշարժեր չեն նկատվել. Սա է առաքելության նպատակը՝ ապահովել ավելի մեծ թափանցիկություն և վստահություն ձևավորել։ Մենք նախկինի պես բաց ենք Ադրբեջանի իշխանությունների հետ ավելի ակտիվ փոխգործակցության համար»։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը պապական քաղաքին և աշխարհին օրհնության ժամանակ հանդես է եկել ի պաշտպանություն Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող բանակցությունների։ Լրատվամիջոցների հաղորդմամբ Հռոմի Պապը հանդես է եկել հոգուտ նրա, որ միջազգային հանրության աջակցությամբ նրանք կարողանան շարունակել երկխոսությունը, օգնեն տեղահանվածներին, հարգեն տարբեր կրոնական դավանանքների պաշտպանմունքի վայրերը և որքան հնարավոր է շուտ հասնեն վերջնական խաղաղության համաձայնագրին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արտաշատում իր կուսակիցների հետ հանդիպման ժամանակ կրկին խոսել է վերջին օրերին հիմնական քննարկման առարկա դարձած Տավուշի մարզի 4 գյուղերը հանձնելու վերաբերյալ և ասել, որ Հայաստանի կառավարությունը երբևէ հավակրություն չի ունեցել և չունի Տավուշի մարզի այդ 4 գյուղերի նկատմամբ, քանի որ դրանք Հայաստանի միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքից դուրս են գտնվում։ Փաշինյանը նաև կրկին սպառնացել է նոր լայնամասշտաբ պատերազմով, ասելով, որ ակնհայտ է, որ Ադրբեջանը փորձում է գտնել պատրվակներ այդ պատերազմը սկսելու համար։ Նա նաև խոսել է կուսակցության գործունեության մասին, այն համեմատելով Հիսուս Քրիստոսի գործունեության հետ, և ասել է, որ իրենց քաղաքական ուժը բազմիցս մահացել է հառնել։ Ըստ էության, Փաշինյանը իրեն էլ համեմատել է Հիսուս Քրիստոսի հետ։ Լևոն Փարոզի ևս մի ուղերձ, կարծում եմ, շատ համապատասխանում է մեխանիկ իրավիճակին և ընթացիկ գործունեությանը, և այդ ուղերձը հետևյալն է. Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն և հալածեն և իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասել, սա ինչին է վերաբերում, սա Հիսուս Քրիստոսը խոսում է այսպիսով իր և իր հետևորդների մասին, և այսօր տեսնում եք, որ ոչ միայն այսօր, այլև երեք խաղաղության մեր ձգտումների կամ խաղաղության մեր ուրակարգի առիթով մեզ շատ հայհոյում են, և բազում ստեր են ասում, և այդ ստերից թերևս ամենա արտահայտիչը ըստ էության բոլոր լրատվամիջոցներում և քաղաքական ընդդիմադիր գործիչների խոսույթից ճիշտ այն արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատրաստվում է Տավուշի մարզի 4 գյուղեր հանձնել Ադրբեջանի։ Կրկնում եմ, վերջին երևի չգիտեմ քանի ամսվա ընթացքում, գրեթե ամեն օր, նույնիսկ իրենց հարգանքի արժանի լրատվամիջոցներ համարող լրատվամիջոցները, քաղաքական գործիչները այս խոսույթը օգտագործում են, և դա որևէ կապ չի կարող ունենալ իրականության հետ։ Առիթ ունեցել եմ ասելու, և այսօր էլ կասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ չի եղել կիզլհաջիլի, խերևլի, աշավը ասկիպարա բաղանի սայլում անունով գյուղերը, որում վերջինը որևէ կերպ չի կարելի շփոթել Տավուշի մարզի բաղանիս գյուղի հետ, որովհետև Տավուշի մարզում բաղանիս գյուղ կա, որը կա եղել է և միշտ կլինի Հայաստանի Հանրապետություն։ Ամփոփելով այս թեման, ես ուզում եմ շատ ուղիղ ասել, որ
մեր կառավարությունը երբեք հավակնություն չի ունեցել եւ այսօր էլ չունի նշված գյուղերի տարածքների վերաբերյալ։ Չունի այդ հավակնությունները եւ սա պետք է շատ հստակ արձանագրել, առավել եւս այն պայմաններում, երբ մեզ համար ակնհայտ է, որ Ադրբեջանը փորձում է գտնել կամ առնվազն մեր գնահատականն է այդպիսին, որ Ադրբեջանը փորձում է գտնել պատրվակներ տարածաշրջանում նոր լայնամասշտաբ պատերազմ մեկնարկելու համար։ Ես ուզում եմ, որ մենք սա շատ հստակ արձանագրենք։ Եվ մեր քաղաքական դիրքորոշումը ուղերձը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես որևէ իր միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքից դուրս որևէ հավակնություն չունի ներառյալ նշված Ադրբեջանի կողմից հիշատակվող գյուղերի տարածքների վրա, ընդ որում, օրինակ, ուզում եմ դուք իմանաք, որ Գզել Հաջելի գյուղը 100% գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո այսօր։ Երեկել էլ այնպես 15 տարի առաջ էլ այդպես էր, 20 տարի առաջ էլ այդպես էր։ Հայ առաքելական եկեղեցին այսօր նշել է Սուրբ Զատիկը։ Հայկական բոլոր եկեղեցիներում մատուցվել է պատարագ, նախորդին էլ ջրաքալույցի Սուրբ պատարագ է մատուցվել հայաստանյան բոլոր եկեղեցիներում։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում Զատկական Հայրապետական Սուրբ պատարագ է մատուցել Գարեգին II ծայրագոն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բն։ Նա պատարագից հետո Սուրբ Զատիկի առիթով падգամ է հղել ժողովրդին, որում ասել է, որ պետք չէ գործել պարտվողական հոգեբանությամբ եւ վերածվել վհատված ու տկար ազգի, վտանգելով հայրենիքի ապագան եւ անկախ պետականությունը։ Սիրելի բարեպաշտ զավակներ, ի Հայաստան եւ ի Սփյուռս, իրոց սուրբ եւ հրաշափառ հարությունը գոտեպնդող խրախույս է ամենքիս, հույսով ու արիությամբ դիմագրավելու մեր երկրի առջև ծառացած մարտարավերները, հատկապես հետպատերազմյան այս ծանր շրջանում, երբ բռնազավթված ու հայաթափված է Արցախը եւ չեն դադարում Ադրբեջանի ծավալապաշտական ուսադրիչ գործողությունները նորանոր պահանջներով, որոնք անմիջական սպառնալիքներ են ստեղծում մեր պետության անվտանգությանը, հանցագործ դրսևորումներով շարնակվում են Արցախի պատանդարված քաղաքական ղեկավարության եւ անօրինաբար գերության մեջ պահվող մեր զավակների նվաստացումները, ինչպես եւ արցախայության իրավունքների անտեսման, Արցախում հայկական հոգեվոր մշակութային ժառանգության յուրացման ու ոչնչացման անթակույց քաղաքականությունը։ Դատապարտելի այս իրողությունների հանդիման մեր ժողովրդի սեպուխ պարտքն է հաղթահարել ներազգային տարաձայնություններն ու անմիաբանությունը, լցվել ծանր կորուստներ կրած մեր ազգի վերքերի ամոկմանը և կարողությունների մեկտեղմամ հայրենիքի հզորացմանը։ Հարուցյալ կյանքը հիրավի սկսվում է Քրիստոսավան պատգամներով ապրելու վճռականությամբ, արհավիրքներից ու տառապանքներից դեպի կենսանորոգ ձեռքբերումներ առաջին քայլից։ Այս գիտակցությունը, այս ոգին պիտի աննկում պահենք մեզանում, չընկրկենք մեզ պատուհասած փորձությունների դիմաց, չգործենք պարտվողական հոգեբանությամբ և չվերածվենք վհատված ու տկար ազգի, վտանգելով մեր հայրենիքի ապագան և անկախ պետականությունը։ Մեր ընթացքը չի վերջանում մեր մարտիրոսների ու քաջորդիների նահատակության վայրերում և ոչ էլ Արցախում թողնված շիրիմների մոտ։
Չարի կողմից մեզ համար փորված գերեզմանը բոլոր ժամանակներում թափուր է մնալու, քանզի մենք Քրիստոսի հետ նեղությունները հաղթահարող և ամեն գողգոթայից հարության հավատքով հառնող ժողովուրդ ենք։ Հրոմի պապ Ֆրանցիսկոսը Քրիստոսի հարության առիթով իր պապական օրհնության ժամանակ կոչի արել Ռուսաստանին և Ուկրաինային գերիների փոխանակում կատարել բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Նա նաև հայտարարել է, որ իր մտքերն ուղված են առաջին հերթին աշխարհի բազմաթիվ հակամարտությունների զոհերին, սկսած Իսրայելից, Պաղեստինից և Ուկրաինայից։ Թող հարություն առած Քրիստոսը խաղաղության ճանապարհ բացի այս շրջանների պատերազմից տանջված ժողովուրդների համար, ասել է հովվապետը։ Ֆրանսիան Ուկրաինային կտրամադրի հարյուրավոր միավոր զրահատեխնիկա, որոնքին, բայց դեռևս գործող են, ինչպես նաև աստեր հրթիռներ, հայտարարել է երկրի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկոգնյուն։ Նման մեծ ռազմաճակատային գծի պաշտպանության համար ուկրաինական բանակին անհրաժեշտ են օրինակ Մերվաբ առաջադեմ զրահատանկային մեքենաները, սա բացարձակապես առանցքային գործոն է զորքերի տեղաշարժի համար, բացատրել է նախարարը։ Նա նշել է, որ այն կտրամադրվի 2024-ին և 2025-ի սկզբին։ ՎԱԲ զրահափոխադրիչները, որոնք ավելի քան 40 տարվա վաղեմության են ֆրանսիական բանակում, այժմ փոխարինվում են նոր սերնդի Գրիֆոն զրահամեքենաներով։